Գյուղում եղած ժամանակ Սարգիս Դավոյանը գյուղամիջում հետևում է թղթախաղին, միաժամանակ շփվում համագյուղացիների հետ։ Ասում է, որ նոր է վերադարձել արտագնա աշխատանքից, տարվա մեծ մասն անց է կացնում դրսում։ Մինչև գնացել եմ Յակուտիա, գնացել եմ շատ էլ լավ էլ, շատ էլ գոհ է։ Աշխատած չկա, ստեղ ստիպած հասել եմ Յակուտիա դաժե։ Աշխատել եմ, փոսել արել եմ, ամեն ինչ նորմալ, ամեն ձևով։ Ոչ մի ճգնաժամ ինձ չեն ասել, ճգնաժամա էսա էնա։ Աշխատել եմ, իմ աշխատանքը ընդունել են, ինձ վարձատրել են։ Հիմա պատրաստվում է նորից մեկնել, իր հետ նաև շատ համագյուղացիներ են աշխատանք գտնում հիմնականում դրսում։ Շատ, շատ, դինո գյուղի կեսը մտամարություն սա գնում են էլի։ Հա, որ չգնա ինչով կապրեն, ինչով կապրեն, մենք չունենք, ասենք ոչ, ասենք մի հերանկար չունենք գյուղի դաժե, որ ասես մի քանի տարուց հետո ես ջուղը կապրվի, դա բացարվում է։ Սարգիսը վաղուց է հրաժարվել գյուղում ունեցած սեփականաշնորված հողամասից։ Հողագործությունը և անասնապահությունը այս գյուղում վաղուց եկամտաբեր չեն։ Վարելահողերը հեռու են, գյուղը տեխնիկա չունի, իրենց խնդիրներն են ներկայացնում գյուղացիները։ Ասում եմ, լպատկ են եկալ, դու ինչ մարդ ես, երկրորդ կարգի հաշվանդամ եմ։ Գնա լալ վար արցանի, գերանդվով էլ հնձի, ծորենը համ քեզլի, համ հարևանին, պետությանն էլ գբերես ահագին կտաս, ուրխան մենք, չէ՞։ Սակայն գյուղապետ Կամո Սիմոնյանը կարծում է, որ հողից և անասուններից հրաժարվելու հիմնական պատճառը նպաստի համակարգում ընդգրկվելն է։ Մեզ հետ զրույցում գյուղապետը նշեց, որ մեկ տարվա ընթացքում 100 ընտանիք հրաժարվել է սեփականաշնորված հողամասերից։ Խորեն Պապը գյուղի բազմաթիվ հոգսերի թվում նշում է նաև վերջին թանկացումները։ 2 կապեկ ավելացնում են, գազը թնգացնում են, ջուրը թնգացնում են, լույսը թնգացնում են, իբրև թե բան են, թոշակ են ավելացնում։ Ոչ կավելացնեին, ոչ էլ գազը կթնգացնեին, կթողեին նույնը մնային, որ 5-6 դրամ էր, գոնյային ժամանակ կարենք մի բան անեինք, կարած վարձը չտաս, չտամ մի ամիս, հա գազը կկտրեն, հա լույսը կկտրեն, այնքան կա, ոչ ուսկի այդ դրանց էրի կանի։ Հիմի ձմռնանում է, ես ինչ տեմ անի։ Գոհար Ոսկանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։